Բարև բոլորին, Հայշոպ TV հերթական եթերը ստելուց առաջ խորհրդկու դա այցելել ու գրանցվել վիդեո լեսենս ալիքին։ Սա ուրեմն ուսուցողական ալիք է, ունի արդեն 60-ից ավել գրանցված օգտատեր։ Ստեղ հետարքիր վիդեո դասեր դուք ձեր համար շատ կգտնեք։ Ճիշտ է, վիդեոները շուշուտ դուրս չի գա, բայց հիմնականին պատճառը այն որ հեղինակը միշտ կաշխատի ընտրել ու մենակ ակտուալ թեմայով վիդեոներ նկարել։ Օրինակ ինձ շատ հետաքրքրեց գրեց, ինչպես գրանցվել eBay կայքում, ինչպես պատրաստել նկար YouTube ալիքում, ինչպես իմանալ վաճառողի որակ AliExpress կայքում, ինչպես ստեղծել ուղի միացում YouTube-ում։ Ու այդ կարգերի շատ վիդեոներ ունի, ալիքի հեղինակ Ջավախքի բնակիչ Յուվանն է, իր ալիքը ինքը բացել է մի տարի առաջ, մի քիչ էլ ավել։ Այդ ու մեզ վերջերս ինքը սկսել է պատվերներ կադարել AliExpress-ից ու eBay-ից, կիսվիկ իրա տպավորություններով, օրինակ ստեղ խաղային մագնիկը պատվիրե։ Մի խոսքով, ես ալիքին ես էլ եմ կրանցված, որոշեցի կիսվել իմ տպավորություններով, պատմել ես ալիքի մասին, կրանցվեք, միացեք նաև դուք, վիդեո լեսենս, խորհուրդ եմ տալիս։ Բարձես, ձեր հետ նորից ես եմ, Արձումը, Հայշոպ TV։ Ողջունեմ գեր մարդկանց, որ նոր է միացել մեր ալիքին, այն մարդկանց, ով սպասեր հերթական պատվերին, հերթական ծանրոցին, Չինաստանից, ստացել եմ ես ծանրոցը AliExpress-ից, Սա շատ բարձր տրամադրություն ունի այսօր, որովհետև սիկի մազդական պատվերս է։ Պատվիրեցի ու վերջապես դե հասել ինձի, տեսեք փագե, ձեր հետ մեկից բացեմ ու տեսնենք իրան ճիշտ ներգրավածնե մեկնաբանության մեջ, ուրեմն ես ստացիվի գրած էր, որ ինքը շատ ամուր է, երկաթից է, իր հիմնական կառուցվածքը ստացիվի։ Բոյնել ավակին շատ, մետրո 50, այ տեսանտի, կոսկով վարի ինֆորմացիան ունեղավ, տեսնենք Սա այնտեղ գրած է շտացիվի տեխնիկական տվյալները։ Դա կգնում եմ բացենք։ Ջին ֆոտո գրած է։ Դա ամուր սումկա է, իսկ անձերի տակ է, աչքի չթրճի ու չվնասվի ցեպով։ Բացենք։ Ահա, օ, ստեղել է փաթեթավոր է։ Ցելոֆանով փապուկով չվնասվի։ Դա ստեղել մեջը հեշտ բան չկա։ Արդեն շատ լավ է։ Տեսնա շտացիվը կնաստեմը 30-40 հազար արժենա, ես մոդավոր 15,000 դրամ եմ կնել, մոդավոր կսեմ կները, ինֆորմացիան նայեք, արդեն սաղ պարսկի եմ։ Դակ, անցպես նա տեսք ունի, դա սիկ արդեն ես վիճավոք կարել է տներ սեղանի նկարելու համար, են փոքր շտացիվ ես ունիմ, համի որովոր կնկարեմ, բայց այդ շտացիվը փոքր է, չէ՞, բարձրությունը չէր եկել, կա ժամանակ, որ ասենք դնեի կրկի վրա, ավելի բարձրանի նկարելու համար։ Ու տեսեք, վեր, վար, ծախ, աջ, այդ կարելի է ֆիքսել, այդտեղ ուրեմն կարելի է դնել թեկուզ հեռախոս ամրացնել կամ ցիֆրավոր կամերա, ուստի գիրոքից երկաթ է, ու լավ է, որակի կզգացվի, տակում են նույնիսկ ուրև են կա ստեղ վերեն, որ ուղիղ տնեք, սպեսած վետար բազի բերեք, որ ծուր չեմ իտ։ Այդի կամերան ֆիքսելու համար է, տաքսիկ է կարելի է, այս կոմից ցույցտամ, ես է կարելի է ունդուր ծնել, ես է բարձրությունը կարգավորել, ստոք պլասմա, այս մասը պլասմասից է, ռուշկեն երկաթից է, այդ է կարելի է ցեկել, ու խոսքով, ինչ եք ուզեք, ինչ դիրքով ուզեք, որտեղ ուզեք, շատ լավ է, դուրս եք, ախա մի բացենք, որ ոդները, իրենք աստիճանով է, ոդները կնաս բարձրացնես, դակ 1, 2, 3, ո, համի, ես համի որ վիդյոն նկարեմ, մի ադում են տանով տեսքը ձեզ ցույց կտա, դակ ուրեմն, ես մեջի մասն է երկար, իսկ ես արդեն բռնակներով բացող փակողները, դոնք արդեն պլասմաս է, ոդները ռեզինից է, խոսքով մեկ էլ հա, ստեղ բանեմ դեմեր, շտանցտեմ ինկ էլի պտի բարձրնար, իսկ էլ ես պես սորաղան կենի, ես ես պես կրնա կարել է ֆիքսել, սիկ արդեն մեկ, բարձրությունը, դա, միշկորդը սեղանում եզի խանգարեք է, իրպա, սիկ ինչպես են, ընձի պերգություն է ես շտացի, իրոքից շատ է պետք, դարակ սիկ վիկսինք ես ոտը, ես է վիկսինք, նորմալ բասվի պաղիկը, ես էստեղ, ես էստեղ, ես էստեղ, անաց ես վերջինը բացեմ,
Sa vor arele stativă, sa covațele, sa xinor asta da are, ce poșmani, cum sa mor, nu ne imod scani, este ce poșmani. Ja vor ce ani încă ne vor ca parțul, ce ne inci vor cuzem, sa tamame, ce se vor levi pe profesional stative, pați spes mode. Ծուցանի շի պրոֆեսիոնալ շտատիվին այս մասները երկար ամենայդեպս են սկսնակ բլոգերին ով որ կուզե վիդեո նկարի սիք հաստատ անփոխարինելի կլինի այս շտատիվը այսօր ես կանը շնորհակալություն ուշադրության համար ձեր դերարձում Այշոտ TV աշկոնի ես քեզի սպասե ազիվ եկար տարան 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 թազա Սերենց է համարը պատվիրը, թուտակ, չի թոնա, նկարեն վիձըմ, ուրեմն ձե համարը պատվիրը, թուտակ, կմորդ են, չէ չէ հանակ երի, շնորակալություն ձրետ էր արձումը Այշոտ TV, Այշոտ TV, համի թուտակ ես թեմուկ,